Գյուղնախարար Աշոտ Բաղշյանը ներկայացրել է վերքահավաքի օպերատիվ տվյալները։ Հացահատիկային մշակաբույսերի վերքահավաքը հանրապետությունում մեկնարկել է հունիսի 6-ից։ Առ այսօր 74200 հեկտար տարածքից հնձվել է 7090 հեկտար գարի, կալսված է 11920 տոննա բերք։ Միջին բերքատվությունը կազմում է հեկտարից 16.8 ցենտներ։ Աշխատանքներին մասնակցում է 147 միավոր կոմբայն, որից 35-ը բերվել է Հայաստանի Հանրապետությունից։ Տեխնիկայի մթերման հետ կապված խնդիրներ չկան։ Հակահարդեհային միջոցառումների մասին զեկուցել է արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն Կարեն Սարգսյանը։ Աշխատանքներն իրականացվում են գյուղնախարարության հետ համատեղ։ 20 մարտական հաշվարկ 68-ից 70 ծառայողներով շուրջօրյա հերթապահություն են իրականացնում։ Արայիկ Հարությունյանը հանձնարարեց տարածքային կառավարման և զարգացման նախարարության հետ կազմել աշխատանքային պլան, հենակետերի հերթապահությունը շարունակել նաև բերքահավաքից հետո մինչև նոյեմբեր։ Նախագահ Արայիկ Հարությունյան շեշտել է, որ մեծ պատասխանատվությամբ պետք է վերաբերվել բերքյան կորուստ կազմակերպմանը, կանխելով հրդեհների առաջացումը։ Հիմնականում հրդեհները արհեստածին են, մարդկային գործոնով պայմանավորված։ Դիմելով շրջվարչակազմերի ղեկավարներին, նա հորդորել է լինել շատ խիստ այդ հարցում և արգելել հողօգտագործողներին հունձից հետո դաշտերը հրկիզելը, իսկ մյուս տարվա համար խստացումը ամրագրվելու է օրենսդրորեն, ասել է նախագահը։ Այն հողատերերը, որի դաշտերը հնձելուց հետո կապ չունի բնականավարվել թե չէ, պետք է զրկել հողի իրավունքից, հետագայում մշակման իրավունքից։ Շրջվարչակազմերի ղեկավարներին տրված մյուս հանձնարարականը բաղկացած էր 3 կետից։ Առաջիկա 1.5 ամսվա ընթացքում մեծ պատասխանատվությամբ հետևել հակահամաճարակային կանոնների պահպանմանը, հակահարդեհային միջոցառումների կատարմանը և խմելու ջրի մատակարարման կազմակերպմանը։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Առաքելյան, օր